Diğer bilme müzik projektörün korpisi annem profesyonel zayna kırsın. Lola! Doğru, yet bakalı sasını. Çünkü de masi yesiden basti var mosti bir ay miden spaselu ima kaga kagat ne yerli. Yes ben çok çoğun açtım. Çünkü de yere bir ha. En ayı kaptı sana. Yes yes gitar. Düğün gitar. Yes ömür videonu hani. Bari biz. Yes Lola nem motika tekins. Եկեք մոստի վրա, հա, փոփոխություն է, հա, բարև ձեզ։ Շատ լավ եմ։ Ես ստացա ձեր վիդեոն։ Դուք ինձ շատ հետաքրքրեցիք։ Ձեր չհավատքը, որ դա կլինի։ Եվ ինձ թվում է, որ մենք մեր պրոջեկտի մեջ կարող ենք կատարել ձեր երազանքը, ձեր ուզին եւ փորձել ձեր համար երգ գրել, հատուկ ձեր համար, որտեղ դուք երգելու եք։ Live in a studio. Parza. Parza, so ձեր պարտիայի տեքստը պատրաստել եք դուք։ Մնացածը կանենք մենք։ Ready? Ready. Okay, so let's go. Դեժա ռոբերտ մենք գնում ենք կատարելու Davey Uzi երազանքը, իսկ դուք գրեք մեզ, գրեք մեզ եւ մենք կգանք կատարելու ձեր երազանքները։ Սա Uzi Project-ն է եւ ես Lolan. Bye. Ինչ մտքեր ունես։ Ես ասում եմ, երկու օրում ինչ պիտի անենք, լոլ։ Ոչ մի տենց։ Լսի, մի հատ երկար։ Գրված է 2 տարի առաջ, հենց որ ես եկել եմ Հայաստան։ Մի հատ լնայի, ես կարող ես սրանց կարողանաս ինչ-որ մի բան ռեփոց արկես։ Այս եսի գիտեմ։ Ինքը բանա, ինքը տեղ ունի էլ խցկելու։ Հələ փորձ, հələ մի հատ պրոստը փորձենք։ Just let's try։ Դի մտածեմ դոն, մտածեմ կանեմ։ Ես ասում եմ լսում։ Դեմին դիմելը Ռուզի պրոջեկտ, որ մենք կատարենք իր երազանքը։ Եվ մենք էլ արել ենք։ Ինչ է ստացվել։ Դեմին չգիտի։ Վայ, վայ, վայ։ Դեմին շատ տաղանդավոր երգիչ է։ Իրոք ես չէի սպասում։ Ես որ լսեցի ասի, oh my god. So, ready? Ready? Let's go. Come on. Երկու մա Դեյվին ու ես, երկը գրված է հատուկ Դեյվի համար եւ ներբի գրված է իրան։ But oh.